բնապահպանության և ընդերքի տեսության կողմից բավականին ժամանակ կատարվում են ուսումնասիրություններ, մեզ համար էլ շատ կարևոր և մենք նույնպես այս իրավիճակը շատ ցավով ենք ընդունում, որտեղ այդ ընկերության կողմից բավականին լուրջ ներդրումներ են իրականացվել Հայաստանի Հանրապետությունում և պատրաստվում էին ևս լրացուցիչ ներդրումներ իրականացնել, բայց մենք չենք կարող նաև հաշվի չառնել այն բնապահպանական խնդիրները, որ այսօր բարձրացվում են։ Բնապահպանական խնդիրները շատ կարևոր են Հայաստանի Հանրապետության համար, այս մեր դիրքորոշումը հետևյալն է, պետք է մենք ամեն ինչ անենք, որպեսզի չխաթարենք ներդրող ընկերության կողմից կատարված իրենց աշխատանքները և այն ներդրումները առհասարակ, որ գալիս են Հայաստանի Հանրապետությունում, մենք պետք է շատ զգուշ լինենք և շատ զգուշավոր լինենք, միևնույն ժամանակ մենք պետք է չմոռանանք մեր համար, Հայաստանի Հանրապետության համար այդ բնապահպանական խնդիրները։ Հիմա տեսչությունը իր գործողությունների արդյունքում հայտարարել է իր եզրակացությունը, որ 1-2 խնդիր է հայտնաբերել, որի վերաբերյալ պահանջվում է լրացուցիչ շմակ փորձաքննություն իրականացվի։ Ես կարծում եմ, մոտ ժամանակներս որոշում կկայացվի նաև այդ առումով և վերջնական եզրակացությունը մենք կունենանք։